Ողջույն, սիրելի հեռուստադիտող բարեկամներ, շարունակում է ճշմարիտ ճանապարհ հաղորդաշարը, և այսօր ես ուզում եմ մենք խոսենք գալիք մեր պահոց շրջանի փոքրիկ պահքի մասին և նաև դրան հաջորդող Սուրբ Սարգի զորավարի տոնի մասին։ Ամեն տոն ունի նախորդող պահոց շրջան, և շատ հաճախ առաջավորած պահքը մենք կապում ենք Սուրբ Սարգի զորավարի տոնի հետ, հիմնականում սրանք կապ չունեն իրար հետ, առաջավորած պահքը մեր հայոց պահքն է, մեր, այսպես ասած, Գրիգոր լուսավորչի մեր ազգի համար սահմանած պահքն է, որ մենք սիրով պահում ենք և որպես ավանդույթ պահել ենք մեր օրացույցում որպես առաջավորած պահք։ Երբ Գրիգոր լուսավորիչ խորվիրապից դուրս է բերվում մոտ 13 տարի բանտարկվելուց հետո, նա մոտ 60 օր քարոզում է։ Քարոզում է արքունիքում, քարոզում է ժողովրդին, և այդ քարոշության ընթացքում իհարկե ավետարանն է մեկնում, և իհարկե խարատներ է տալիս, և նաև վերջին շաբաթը պահք է սահմանում, որպեսզի դրանով բժշկություն գա արքունիքին, բժշկություն գա թագավորական տանը, բժշկություն գա նաև ժողովրդին, ով մոլորված էր կրապաշտության խավարի մեջ։ Եվ այս պահքը սահմանվեց մեկ շաբաթյա պահք, որից հետո մկրտվեց թագավորը ընտանիքով, և նաև հազարավոր մարդիկ ստացան Սուրբ Մկրտության խորհուրդը։ Այս տարի 2021 թվականին առաջավորած պահքը սկսվում է բարի կենդանով, մենք այս օրերին պահքի մեջ պիտի լինենք, աղոթքի մեջ, խնդրանքների մեջ, որպեսզի մեր ազգին իշնի, մեր հայոց հայրապետ, լուսավորիչ Գրիգորի օրհնությունը, որպեսզի այն հավատքը վերագտնենք, որ այն ժամանակ ուներ Գրիգոր լուսավորիչը, որով կարողացանք մերժել ամեն մի չար, որով կարողացանք մերժել կրապաշտությունը, որով կարողացանք մերժել խավարը և մտնել լույսի մեջ։ Գրիգոր լուսավորիչ, կարծում եմ, մի պարզ քարոզ տվեց ժողովրդին, և այս ժողովրդին հիշեցրեց մի կարևոր բան, որ հայը հայկի սերունդն է, որ հայ ժողովուրդը սերում է արդարհայկից, որ հայ ժողովուրդը սերում է ազատատենչ հայկից, ուստի հիշեցրեց և թագավորին, և արքունիքին, և ժողովրդին, որ մենք հայկի սերունդ ենք և պարտավոր ենք լինել ունենալ մեկ Աստված, և պարտավոր ենք պաշտել մեկ ճշմարիտ Աստծու, և պարտավոր ենք լինել արդար, ազնիվ, պարտավոր ենք լինել խաղաղասեր և ճշմարտախոս, և մեր ժողովուրդը ամիջապես ընկալեց, ընդունեց, զգաց, որ իրոք ինքը հայկի սերունդ է, և
Կարիք չկա կուրքեր պաշտելու, կարիք չկա խավարի մեջ մնալ, այլ պետք է ընթանալ հայկի ճանապարով, որն է նաև Քրիստոսի տված արդարության ճանապարը։ Այսօր մենք գիտակցում ենք կարևորությունը մեր քրիստոնյա լինելու։ Սակայն շատ հաճախ մոռանում ենք մեր սուրբերի մասին, շատ հաճախ մոռանում ենք մեր տոնացույցը, թե որ սուրբերն են ընդգրկված այդ տոնացույցի մեջ, ինչու ենք տոնում մեր սուրբերի տոները, ինչու ենք խնդրում նրանց բարեխոսությունը, ովքեր են այդ սուրբերը, ինչ հեղինակություն ունեն կամ ինչ կարևորություն ունեն մեր կյանքում և ինչ դեր են կատարել համաքրիստոնյական կյանքում։ Իսկ սուրբերի մասին տեղեկացվելու համար պետք է նախ սուրբերի տոնին հաճախենք եկեղեցի։ Հաճախենք եկեղեցի միայն ու միայն բարեխոսությունը խնդրելու այս սուրբին, և դա կարծում եմ այդ օրվա համար բավական կլինի, որովհետև տվյալ սուրբի տոնին խնդրել իր բարեխոսությունը կնշանակի և տոնը շնորհավորել, և զգալ իր դերը մեր կյանքում, և նաև կարողանալ օրինակ ընդունել այս սուրբին մեր կյանքում և ապրել նրա ճիշտ ճանապարով և ճիշտ օրինակով։ Սուրբերը շատ հաճախ ընտրվում են սկզբից, բայց պատահում է, երբ սուրբը պահիտակ է ընտրվում, որովհետև զգում է Աստծո ներկայությունը և ինքը ամբողջությամբ վերափոխվում և դառնում է դեպի Աստված։ Այսպիսի մի օրինակ ունենք 40 մանուկների նահատակության պահը, երբ սառցե լճի մեջ այդ 40 զինվորները սառում էին բարիս բուն իմաստով, և զինվորները լճի մոտ կրակ էին վառել, որպեսզի գայթակղվեն այդ սուրբերը, որպեսզի գայթակղվեն այդ տղանները և լճից դուրս գալով մոռանան կամ ուրանան Քրիստոսին։ Սկզբից ոչ ոք դուրս չէր գալիս։ Բոլորը փառաբանում էին Աստծուն, բոլորը աղոթում էին լճի մեջ, սակայն մեկը գայթակղվեց այդ կարակի տակությունից և դուրս գալով մոտեցավ կարակին։ Այդ պահին մնացած տղաններին, ովքեր լճի մեջ էին, բոլորի գլխներին լուսե պսակ իջավ։ Եվ զինվորներից մեկը, ով պահպանում էր այդտեղ, տեսավ այդ լուսե պսակը, ցատկեց ջրի մեջ և ասաց, ես էլ եմ քրիստոնյա, ես էլ եմ պաշտում Քրիստոսին, և նրա վրա էլ իջավ լուսե պսակը։ Մեկը ուրացավ Քրիստոսին, մյուսը դարձավ սուրբ, ընդունեց Քրիստոսին։ Ամեն պահ կարող ենք ընդունել Քրիստոսին։ Գայթակղություններ շատ կան մեր շրջապատում, մեր շուրջը, սակայն պահը պիտի չկորցնենք, պահը պիտի ամիջապես հասկանանք, որ մենք սերում ենք հայկից, և ցանկացած գայթակղություն մեզ համար պիտի երկրորդական լինի, և մենք պիտի մեր հայի արժեքը, մեր հայի ինքնությունը հասկանանք և ընթանանք հայկի ճանապարով։ Չուրանանք մեր հավատքը երբեք։ Այդպիսին նաև եղավ Սուրբ Սարգիսը, ով իհարկե ազգությամբ հայ չէր, սակայն ճշմարիտ քրիստոնյա էր, ընթանում էր Քրիստոսի ճանապարով։ Սուրբ Սարգիս, ում տոնը մենք պիտի տոնենք այս տարի փետրվար 8-ին, պահոց շրջանից հետո, առաջավորած պահոց պահքի շաբաթ օրը։ Սուրբ Սարգիսը, ինչպես գիտենք, զորավար էր, ում ենթակայության տակ գտնվող զորքի մի մասը քրիստոնյա դարձավ, հավատացյալ դարձավ
Ընդունեց իրեն որպես ճշմարիտ առաջնորդ, ընդունեց Քրիստոսին որպես իդեալ, սակայն երբ նա Հունաստանից տեղափոխվեց Հայաստան հալածանքների պատճառով, Հայաստանից նրան ուղարկեցին Պարսկաստան, այնտեղ էլ նա լավ համբավ ունեցավ, սակայն իր քրիստոնյա լինելու համար արժանացավ մահվան, արժանացավ իր որդի Մարտիրոսի հետ միասին։ Եվ այսօր մեր եկեղեցին հիշում է իրեն, հիշատակում է իր տոնը, իր օրը, որպես մեծագույն սուրբերից մեկը, ով իր վերջին վարկյաններին, կյանքի վերջին պահին էլ խնդրում էր, որ Աստված ների, խնդրում էր նաև Աստուծուն, որ ով իր անվան համար, ով իրեն բարեխոսություն խնդրի, ապա Աստված թող բոլորի խնդրածները կատարի։ Մենք Սուրբ Սարգիսը ընդունում ենք որպես արագահաս բարեխոս։ Մենք Սուրբ Սարգիսին ընդունում ենք որպես երիտասարդների բարեխոս, երիտասարդների օրհնող։ Ուստի առավել ևս այսօր մեր երիտասարդները, ովքեր կարիք ունեն օրհնության, կարիք ունեն մխիթարանքի, այս օրերին պարտավոր են լինել եկեղեցում, որտեղ Սուրբ Սարգիսը որպես բարեխոս պիտի հանդես գա, որտեղ Սուրբ Սարգիսը որպես օրհնող պիտի հանդես գա, եթե մենք նրան ընդունենք որպես մեր քրիստոնյա սուրբերից մեկը։ Մեր եկեղեցին այդպես է ընդունում, իսկ մեր եկեղեցին մեր ժողովուրդն է, մեր եկեղեցին մեր երիտասարդն է, ով պիտի մեր ցանկացած սուրբի, որ սրբագործվել է, որ սրբացվել է մեր եկեղեցու կողմից, պետք է ընդունի որպես իր սուրբը։ Նորից պիտի հիշեցնեմ մեր երիտասարդներին, որ այդ օրերը սրբությամբ պահեք, պահքով պահեք, և շաբաթօրը միասնաբար մտնենք եկեղեցի խնդրելու Սուրբ Սարգսի բարեխոսությունը, մտնենք եկեղեցի մասնակից լինելու սրբազան պատարագին, մասնակից լինելու նաև երիտասարդների օրհնության կարգին, որովհետև այդ օրը Հայոց Հայրապետի տնօրենությամբ, օրհնությամբ հրճակված է երիտասարդների օրհնության օր։ Ուստի սիրով հրավիրում ենք բոլորի եկեղեցիններ, գործող եկեղեցիններ, որտեղ պատարագ պիտի լինի և նաև երիտասարդների օրհնության կարգ։ Թող Աստված օրհնի մեր երիտասարդությունը, մեր կորիզը, և եթե առողջ լինենք որպես կորիզ մեր երիտասարդությունը, ապա ապագան պիտի ամուր լինի, առողջ լինի և հաստատուն։ Աստծո օրհնությունը լինի բոլորիդ հետ, այժմ և միշտ, և հավիտյանս հավիտենից, ամեն։ Amen. Yes.